ներկայաց է քախն ծումը։ Ակրջա մավել արտաշեսի 78 տարեկան։ Տարեկայի քոշակարու երկրորդ կարգի հաշմանդա։ Հայաստանի հանրապետության 1998 թվականի ինքնավարտ երկրորդ կառավարությունը ոչանի կողմից հաստատված բարձրավոր էլեկտրական լայնի այն հոսանքագծերը, որոնք որ վտանգ է սպառնում քաղաքացիների բույկին, ճակին, անմիջապես դադարեցին։ Հիմա ես հարցում եմ Կապանի քաղաքապետին, պարոն Հայրապետյանին, այդ ինչպես են այդ տարածքում մշակավորն 75,000 գիծը մոնտաժել, հենասյունը հանել և գծերը տեղափոխել իր տանը սրա երկրորդ գիծը, ինձ վտանգ չսպառնալով։ Միևնույն ժամանակ նաև նույն հարցի է կառավարությունը, ուրեմն պատվիրակած ծրագրերում հող է փոխանցում տարերանի, մնացի, տեխնացի արվետների համար, որտեղ է եղել մարդպետանանը և քաղաքապետանը, խնդրեմ դրա դու ինչ պատասխանել։ Երրորդը, այդ ինչ գերական չա եղել, բացառի գերական քաղաքապետին, Մուրադ Գրիգորյանի իր եղբայրը մի հեկտար հողը տարած 16 քաղաքացիներից վերջերով և ուժային ձեզ չեմ ուզում իմ դեմս կերանը ամպիսի գործովություն, հանցագործություն, ոստիկանություն, դատախազությունը պանասխանը։ Ես ուզում հազարական հետար, այս հիմա Հայաստանում գործում է հանրապետական կուսակցության մնացորդները, սրանք պետք է Խնդրում եմ, մի րոպե, Ժորժյան, խնդրում եմ, հարցը այն չէ, խնդրում եմ հնարավորություն տանք, որ պատասխան։ Եղբայր, հասկացա։ Եկեք սենց անենք, հա, եկեք, ձեր հարցը ես վիկսեցի, հետաքրքրվեմ մանրամասներով։